համահայկական մանկապատանեկան ասմուքի մրցույթ փառատոն, նվիրված Հովհաննես Թումանյանի 150 ամյակին։ Մրցույթին կարող են մասնակցել 6-ից 16 տարեկան յուրաքանչյուր երեխա եւ պատանի։ Մրցույթին մասնակցելու համար նախապես պետք է ուղարկել ձեր ասմուքի վիդեոտարբերակը։ Պարտադիր պետք է ասմուքել Հովհաննես Թումանյանի ստեղծագործություններից։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է այցելել փառատոնի պաշտոնական կայք www.bemel.am և հետևել գրանցման ակտիվ հղմանը։ Հայտերն ընդունվում են 2019 թվականի մարտի 20-ից ապրիլի 20-ը։